Պարոն նախագահ, կարող ենք հստակ արձանագրել, որ դուք չեք կիսելու Հայաստանի կապիտուլյացիայի պատասխանատվությունը Նիկոլ Փաշինյանի հետ, Լևոն Տեր-Պետրոսյանի նման, սա պարզապես արձանագրենք, անցնենք, իսկ հարցս հետևյալն է. Նախագահների հանդիպման ժամանակ իրավիճակից ելքի ձեր գնահատականը դուք հնչեցրել եք մասնակի իշխանափոխության մասին և ինչ արձագանք է ստացվել հանդիպման մասնակիցներից։ Շնորհակալ։ Նայեք, մենք պայմանավորվել ենք, որ մենք չենք բացահայտում այդ քննարկումների մանրամասնությունները և ես հիմա դա չեմ կարող անել։ Բայց նաև չեմ կարող ասել, որ չէ, ուղղակի մինգուցը շատ կարճ, ինք տվել է առաջարկ, իդեպ այն թուղթը, որը իր հարցացրույցի ժամանակ այնտեղ ինք կարդացել է, մենք չենք տեսել և այդպիսի բան մեզ չի ներկայացվել։ Չի եղել։ Ուղղակի ինքը միգուցե այն բովանդակությունը փորձել է որպես տեսակետ մեզ արտահայտի, բայց մենք այնտեղ չենք քննարկել այսպես երկու հայտարություններ, չի եղել։ Քանի որ տարաձայնությունը երևաց, որ բավական խորն է, ուղղակի միանգամից առաջարկ եղավ մի հայտարություն անել, որը դուրը բաց կպահի այդ ֆորմատի աշխատանքի շարունակության համար։ Այսքան։ Սենց մենք երկու բան չենք դրել, երկու հայտարություն։ Ես չգիտեմ, ինչի ինքը կարող էին մոտ ինչ-որ տպավորությունը նման ձևավորել է, բայց սա է եղել իրականությունը և ուղղակի ներեք ես չեմ կարող մանրամասնությունների մասին խոսել, թե չեմ ուզում խոսել։